Ե, ի՞նչ եղար։ Էսա վեկալ։ Ապրես։ Ես էդ հույսը չունեի։ Սյո, չէ, հրծա քեզանից։ Էսա հաշվեմ կհասկանամ։ Սեղակ, ինչ ուզեցիր արեցի, պարտքս համարում եմ փակված։ Նախ ձերքեր էդ։ Երկրորդ հետ ես պետքա քո պարտքը փակված համարեմ։ Ես եմ, չէ՞ ասել, ոնց ու որտեղից ճարես այդ փողը։ Հասկանում ես, որ ես ինձ քայլ եմ արել, որ հետագայում կարամ լուրջ խնդիրների առաջ կանգնեմ։ Չնայած ու ինչ եմ ասում, որ փող էր վերցնում 10 օրով։ Չէիր մտածում, որ 10 օրից էլ հետ ես տալու։ Ինձ այդ փողը շատ էր պետք։ Քրոջս ուսման վարձը պիտի մտա։ Երևի Աթաբեկյանի լիկվիդն են հանձնում։ Ոնց, ուզում ես ասես ամբողջ կուրսից ես 4-ս ենք ստացել քննությունը։ Միհա, որտեղ այսքան ես ենք սովորել։ Այս սեմեստր Աթաբեկյանը ռեկորդ խփեց, այսքան մարդու լիկվիդ թողեց։ Դե սենց արեց, որ հաջորդ անգամ նորմալ պարապեն։ Դե չէ մտածում էին պիտի մեր կու բառասը դրական ստանան։ Լավա գոնե մենակ ինքն ասեց դաժան։ Դաժանությունը կապ չունի։ Բա մեզ ինչի նշանակեց։ Դե մենք նորմալ բարապել էինք։ Սաթիկ, ես քեզ մի բան ասեմ։ Պատասխանող մարդուն չի կարա չնշանակի։ Երեխեք, ախր ո՞նց են գալիս համալսարան ու չեն սովորում։ Ոչ վարձի խնդիր ունեն, ոչ էլ ուրիշ։ Ուղղակի չեն սովորում։ Դե դու որ վարձի խնդիր ունես, դու ուրիշ ձև ես էլի գնահատում ստեղ սովորել հետ, ուրիշ ձև ես վերաբերվում։ Հա, երբ դուրս մնալու վտանգի առաջ ես սկսում ես գնահատել։ Ճիշտ է, Ադուլ։ Ոչ թե ուր որ այդ խնդրի մեջ չի եղել, այդ ամեն ինչի միջով չի անցել, չի կարա քեզ հասկանա։ Հա, իրականում ես էլ իրենց։ Ադա, բա ոնց կարողացար վճարես։ Երեխեք, Կարենը արեց ամեն ինչ։ Ինչքան գիտեմ, ընկերոջից է խնդրել, դե միջով պապան կուղարկի էլի։ Գրեի մի քիչ էլ համբերի, հաստատ հետ էի տալու։ Ինչ իմանայի հետ էր տալու, թե տենց օգտվելու էր առիթից։ Հա, տենց վրաս պետք էր, հա։ Լսի, դու շատ քիչ բան գիտես։ Լեսու մի մտածի, որ դու ես աշխարհում ամեն ինչից հասկանում ես։ Ու մենք բատնենք, դու ես լավը։ Սարածից հետո ընդանուր դու ի՞նչ լավ մարդ։ Ինչ լավա տենց ախպեր ունենալը, երանի քեզ։ Ես շատ եմ հպարտանում իրենով։ Բայց միշտ պապատա, չէ՞ ուղարկում։ Հա, կարող է այս անգամ չի հասցրել։ Հա, այս անգամ ուշացավ մի քիչ։ Պապան չի ուղարկել դեր։ Չէ։ Սպասում ենք ուղարկի, որ պարտքը վերադարձնի Կարենան։ Հասկացի, ես ուրիշ տարբերակ չունեի։ Ոնց ուզում ես հասկացի։ Այսքանը հերիքա։ Պարտքից մի քիչ քիչ է, բայց ոչինչ։ Կարաս գնաս։ Սյո, չէ՞։ Այլ մենք պարտ պահանջ չունենք։ Չէ, չունենք։ Կարող է Կարենը դրա համար երեր կանտրամադիր։ Մի ջոնցքում անցնում եմ, ինձ չնկատեց։ Մտքերով էր։ Հա, ես էլ եմ զգացել, որ մի տեսակա։ Երեխեք, հասկանում եք, այնքան խնդիրներ կան։ Կարենը փորձում է համիր, ամեն ինձ համար պատասխանատվություն վերցնել։ Ինքը ուժեղ մարդ է։ Հիմա էլ ուզում է աշխատանք գտնի։ Բայց այդ շատ բարդ է համատեղելը։ Անպայման մեկնումեկը տուժում են, կամ դասերը, կամ էլ աշխատանքը։ Գիտեմ, ես էլ եմ փորձում համոզել, որ մի քիչ սպասի, ախր հիմա կարևոր քննական շրջան է։ Ադուլիկ, ես քեզ ասեմ, եթե մտքին դրել էլ չես համոզի։ Կարեն, մենք պետք է խոսենք։ Միգուցե բացատրես պահվածքիդ պատճառը։ Մար, հետո էլի։ Դու պետք է ինձ բացատրություն տաս։ Ինչ ա կատարվում հետդ, ինչի դու քեզ նման չես։ Մարիամ, ես էլ առաջվանը չեմ։ Չեմ ուզում, որ հիասթափես իմ պատճառով, վատը զգաս, նեղվես։ Ուղղակի մոռացի ինձ ու հանգիստ ապրի։ Ես արժանի չեմ քեզ։ Արժանի չես ինձ, հա։ Նոր ես հիշել, Կարեն։ Նոր ես հիշել։ Փաստորեն քո համար մեկ էին, հա, մեր զգացմունքները, մեր ապրած օրերը, վերջ, հա? Մար հանգստացի։ Կարեն, հիմա դու ինձ ինչ էլ ասես, ինչ էլ եղած լինի, ես քեզ կհասկանամ, խնդրում եմ,
Մի թող ինձ ես անորոշության մեջ։ Մար, կներս, հիմա դրա ժամանակ։ Կարեն! Կարեն! Ինչի եք ասքանած։ Մյուսները պարոն Աթաբեկյանի մոտ են։ Քննություն են վերահանձնում։ Աթաբեկյանը էլի չարչարում է երեխաներին։ Իրանք են մեղավոր, թող պարապեն նորմալ ստանային։ Ճիշտ ես։ Աթաբեկյանը խիստ դասախոս է, նրա մոտ չսովորել չի կարելի։ Երկրորդ կուրսեցիներին Աթաբեկյանը ուղակի տանջամահը արել։ Աթաբեկյանի մեջ գիտեք ինչն եմ սիրում։ Ստաբիլություն։ Ամեն տարի նույնն է այդ մարդը։ Երբեք չի փոխվում։ Ու ամենակարևորը այն է, որ միշտ գիտենք իրենից ինչ սպասենք։ Բոլոր երկրորդ կուրսեցիները պետք է անցնեն Աթաբեկյանի սարսափների սենյակը։ Հա, մենք այդ этаպն արդեն անցել ենք։ Իրանք մեզանից ինչով են լավը։ Իսկ պարտադիրը, որ բոլորը այդ բարդությունը հաղթահարեն։ Հնարավոր չի մի տարի գոնե առանց պրոբլեմի նշանակել քննությունները։ Ինչ է ճտես պատկերացնում ամեն ինչ։ Որ այդպես լիներ, ասենք, Աթաբեկյանի կյանքը կիմաստազրկվեր։ Հայլի, անարդար կլինի, եթե մենք այդ ծանրությունը տանենք, իրենք չէ։ Իսկ հնարավոր չի մի քիչ ավելի զիջող լինել։ Դասախոսներն էլ մեկ-մեկ այնքան են ծանրացնում իրենց գործը։ Հա, հետո բոլորը մի առարկա գիտեն, իսկ մեզ ստիպում են բոլորի առարկաները սովորել։ Հեղին, մենակ դու կարա սենց բան ասես, բայց ճիշտ ես, չեմ կարող չհամաձայնել։ Պարոն Միկոյան, բայց մի քանի օր ինչի չէիք գալիս։ Ուշքի չէի գալիս, Ադա ջան։ Ինչի՞։ Բան ա պատահել։ Ընկեր Միկոյան, եթե օգնության կարիք ունեք, ասեք, դուք միշտ ամեն հարցում մեր կողքին կանգնածեք։ Եթե կարող ենք, մենք էլ ձեզ կօգնենք։ Ցավոք ոչինչով չեք կարող ինձ օգնել։ Չէ, ես համաձայն չեմ։ Մենք էստեղ ենք, որ ընդհանուր գիտելիքներ ստանանք։ Նեվ, Աթաբեկյանի նման դասախոսները մեզ սովորեցնում են, որ կյանքում ոչինչ չի դրվում։ Դե լավ, կատակ ենք անում։ Ես լրիվ լուրջ եի, բայց դե ոնց ասեք։ Դու ավելի լավը Ստեփանյանի լեկցիաները սովորի։ Բացականները դեռ հիշացնելու ա։ Գործերդ բարդ են։ Էլ մի վախացրեք, հա, ամեն ինչ լավ կլինի։ Էս ինչ լավ ա տեսես։ Դուք դեռ չգիտեք, Ստեփանյանը Աթաբեկյանից ավելի վատն է։ Գիտես, չէ, լեկցիաները բառ առ բառ հարցնում ա։ Պետք ա անգիրանես, ուրիշ ձև չկա։ Ես անգիրանելուց լավ չեմ, բայց դե հաստատ հետը մի ձև լեզու կգտնեմ էլի։ Ինչո՞վ, դրամով թե դոլարով։ Այսինքն դե Ստեփանյանի հետ մեկ էլ գումարով կարաս լեզու գտնես։ Ես մի քիչ գումար ունեի հավաքած։ Ուսանողուններից ես մեկի մայրերը վատառող չէ, նրան անհրաժեշտ էր վիրահատություն։ Ես որոշել էի գումարը փոխանցել իրեն, բայց օրը ցերեկով մի սրիկա գումարը ձեռքիցս գողացավ ու փախավ։ Էմա ջան, Էմա, Էմա խուլ ես, չես լսում քեզ հետ եմ, ինչ ես անում մենակ-մենակ։ Թորոսյանի հանձնարարած գիրքն եմ փնտրում։ Չկա։ Չկա, որովհետև դեռ երեք են երեք օրինակներ գրադարանից տարել։ Ոնց, այդքան պետքա սպասեմ, ահա որ ա։ Բոլորս ենք սպասում։ Պետք է կարողանալ սպասել։ Սպասել մարդուն, սպասել երջանկությանը, սպասել հանդիպմանը։ Նրանով կարողանում է սպասել, ամենալավն է բաժին հասնում։ Եկեք սպասենք, հերթի մեջ ենք։ Հելի մի րոպե, առաջինը ես եմ վերցնելու գիրքը։ Բայց կարող եք վերցնել ու պատճանահանել անհրաժեշտ աճերն ու վերջում հետ տալ ինձ։ Գիտեմ, գիտեմ, ես շատ խելացի եմ, կարեք չասեք։ Սենց էլ չգտան դրան։ Այդպիսիներին պետք է գտնել ու բալտարկել։ Ես զարմում եմ, ոնց է մարդու ձեռքը գնում մեկ ուրիշից գումար գողանա։
Եկող այդ մարդու վերջի գումարն է։ Երեխեք, բայց կարող է իրանել է, չէ՞ գումար պետք եղել։ Ախր գողությունը ոչ ոք հենց այնպես չի անում։ Բայց գողությունը արդարացում չունի։ Ոչ մի պատճառ չի կարող մեղմացնել հանցանքը։ Բայց մենք ոչ մեկս չգիտենք, չէ՞, թե մենք ինչ կանենք, եթե մեզ հետ նման բան կատարվեր։ Ոչ մի արդարացում չունի դա։ Երբեք չես իմանա մեկից գողանալով ինչ վատդրության մեջ ես ընդնում։ Եթե նույնիսկ այդ գումարը քեզ կամ քո հարազատին շատ է պետք։ Երանի դրան գտնեն, ոնց հարկնա պատժեն։ Ուղղակի ափսոս, որ ձեր ուսանողը չէ կարողացել օգնել։ Գիտեն Միկոյան, բայց հիմա ի՞նչ անելու այդ աղջիկը։ Չգիտեմ, երևի մի ելք կգտնվի։ Էմա, մամատ ոնց է։ Դեռ հիվանդանոցում է, թե արդեն դուրս են գրել։ Եթե չեմ սխալվում, պետք է վիրահատեին, չէ՞։ Կներես, որ հաճախ չենք հարցնում։ Ուղղակի խուսափում ենք ցավը թեմաներից խոսել։ Հա, ճիշտ է ասում։ Դե որ քեզ վատ չզգաս։ 1-1-2 քարի հարանքում ենք հայտնվում։ Չգիտենք, մի կողմից չենք ուզում հարցերով շատ ճնշենք, մյուս կողմից էլ վախենում ենք անտարբեր թվալ։ Գիտեմ, երեխեք, հասկանում եմ։ Դեռ հիվանդանոցում է ու չէ։ Դեռ դուրս չեն գնել։ Իսկ մեծ գումարը պետք վիրահատության համար։ Դե հա, էլի։ Այնքան որ չենք կարողանում գտնել։ Իսկ հնարավոր չի հանգանակություն կազմակերպենք, մենք էլ կմասնակցենք։ Լավ միտք է, Մերուշիկ։ Ես կարամ սթորիներ անեմ տարածեմ։ Այնքան հետևորդ ունի, այդ գումարն արագ կհավաքվի։ Երեխեք, մի ոպե, վստահեք, որ արժի նման բան անել։ Հա։ Չնայած մյուս կողմից էլ կարող է ուսանողը ինչի ուսում։ Ոնց կարող է իմանալ, որ այդպես քրկի մորն ու չուզի։ Ու ամեն ինչ այդ գողի պատճառով։ Բայց տեսնես ինչի՞ է տենց բան արել։ Հիմա մարդկային կյանքա չես իմանա, կարող է ինչ-որ մի բան եղել ա։ Իսկ ես նոր ինչ էի ասում։ Բայց սա մեկ ուրիշի կյանքը փրկելու միջոց էր, չէ՞։ Ոնց կարելի է այդքան անհերատես լինել։ Իսկ եթե այդ մարդու վերջին գումարներ էդ։ Ընկեր Միկոյան, իսկ եթե իմանակով ա, պատրաստ եք ներել։ Գիտես, դժվար հարց ա։ Գուցե կարողանամ ներել, բայց հասկանալ երբի։ Հա, հասկանալը միշտ ավելի բարդ ա։ Լավ կլինի, մի մտահոգվի այդքան։ Ֆոնդեր կան, չէ՞, կարող ենք դիմել։ Էմ, ես կարամ պապային ասեմ, փորձենք մի քիչ օգնել։ Ես էլ կարող եմ տանը ասել։ Դե, բնականաբար ես էլ կասեմ։ Ես էլ, պապս դեմքա, հաստատ կօգնի, եկեք բոլորս էլ ինչ-որ գումար բերենք։ Էմա, կընդունես, չէ՞։ Չգիտեմ ինչ ասեմ, երեխեք։ Դրա մեջ վատ բան չկա։ Գիտեմ, երեխեք, ուղղակի չեմ ուզում որևէ մեկին նեղություն տամ։ Էմ, ես հիշում եմ, որ Միկոյանը ասաց կկարողանա օգնել։ Դե հա, բայց հետո էլ ոչ մի բան չասեց, ես էլ ամաչեցի դիմեմ այդ հարցով։ Հելը մոտ եկեք։ Ես մի բան եմ լսել, բայց չգիտեմ ճիշտ է թե չէ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Միկոյան։ Ո՞նց եք։ Լավ, շնորհակալություն։ Պարոն Միկոյան, դուք էլ եք երկրորդ կուրսի ուսանողներին տանջում։ Լավ սովորող ուսանողները երբեք չեն տանջվում։ Էմա, մայրդ ինչպես է։ Նույնը, պարոն Միկոյան, դեռ ոչ մի փոփոխություն չկա։ Մի մտածիր, մի ելք կգտնվի, անպայման կգտնվի։ Հա, երևի։ Ինձ կներեք, ես գնամ։ Շատ տխուր էր եման։ Դե հա, գումարի խնդիր ունեն։ Գիտեմ, ցավոք գիտեմ։ Դե դրա պատճառով էլ վիրահատությունն է հետաձգվում, իսկ այդքան էլ լավ չի։ Պարոն Միկոյան, ասաց, որ խոստացել եք օգնել, բայց հետո այդպես էլ չեք խոսել այդ մասին։ Ճիշտ եք, ես այ առաջ շատ վատ եմ զգում, որովհետև չկարողացա իրեն օգտակար դիմել։ Եման այնպիսի մարդ չի, որ նեղանա կամ դուք ձեզ վատ զգաք իր առաջ,
Ինքը հաստատ ամեն ինչ հասկանում է ու խոսքը մեծ գումարի մասին է, բոլորը չէ, որ կարող են օգնել։ Ձեզ անհարմար մի զգացեք, մյուսները հետ էլ չեն անում, կարևորը որ փորձել եք։ Ինչ տխուր էր Միկոյան երեխեք։ Երեխեք, ես իմացել եմ, որ Միկոյանին թալանել են։ Հա, ես էլ եմ տենց ինչ-որ մի բան լսել, ուրեմն ճիշտ է։ Լուրջ եք ասում։ Հա, ինքն է ասել երրորդ կուրսեցիների մոտ։ Ինչ անմարդկային արարք է։ Ինչ վատ է, տեսնես ով է տենց բան արել։ Երեխեք, դե երևի հետն գումարն է եղել, որը ուզել է օգնել Էմային։ Դե դրա համար էլ հետո էլ բան չի ասել Էմային։ Կարող է Էմային պատմենք, որ չմտածի, թե Միկոյանը անկապ խոստումներ է տալիս։ Ինձ թվում է, մեզ չի վերաբերվում այս ամենը։ Իսկ ինձ թվում է, որ Էման պետք է իմանա, որ նաև հույսով չսպասի, թե Միկոյանը մի օր կօգնի։ Սա շատ կարևոր է, երեխեք։ Մարիամ, ի՞նչ եղավ, խոսեցիր Կարենի հետ։ Ի՞նչ էր ասում։ Դեմքի չի երևում, որ ոչ մի լավ բան։ Այդքան զգացվում է, երեխեք։ Իհարկե զգացվում է, աչքերդ ես տխուր երբեք չէի տեսել։ Կարենի ի՞նչ եղավ, ախր նորմալ շփվում էիք։ Երեխեք, էլի չուզեց խոսենք, չեմ հասկանում ի՞նչ ա եղել։ Ուղիղ հարցրու, սենց դեպքերում պետք ա ուղիղ խոսել։ Մինչև հետը բարդ չխոսես, չես հասկանա, տղաները էսպես են, չէ խոսում իրենց խնդիրներից։ Դե, փորձում եմ, չի ստացվում։ Պետք ա ուղղակի հարցնես, ինչ-որ բա փոխվել ա իր ազգացունքների մեջ, թե չէ։ Իսկ կարող ա ժամանակա պետք, մի քիչ համբերել, սպասել։ Ինչի սպասել։ Սպասել այնքան, մինչև Կարենը Մարիամին ուղղակի կասի, որ չուզում հետ շփվի։ Ինչ դաժան ես, Բելա։ Բելա, մի քիչ նրբանկատություն ունեցի, չես տեսնում ո՞նց ա տանջում։ Ես ու՞ր նրբանկատությունով։ Մարիամ, անորոշ սպասելու փոխարեն ավելի լավ ա մի անգամից խոսես։ Ուզես ես խոսեմ հետը։ Դու։ Բայց տենց ո՞նց։ Դու ինչ պիտի ասես։ Սա մենակ Մարիամին ու Կարենին ա վերաբերվում, ուրիշ ոչ ոք չպիտի խառնվի։ Մենք էլ էսպես հազիվ կողքից խորհուրդներ տանք։ Չէ, երեխեք, չեմ ուզում ոչ մեկը խառնվի, ես իմ ու Կարենի հարցն ա։ Ուղղակի ինքն կտրուկ փոխվեց ու ինչ-որ տարօրինակ բաներ ա խոսում։ Օրինակ ի՞նչ ա ասում, այդքան տարօրինակ։ Հա էլի, նենց ես նկարագրում, ոնց լրիվ ուրիշ մարդում ասես խոսում։ 3 տարի ա Կարենին ճանաչում, այդ ի՞նչ պիտի ասած լինի։ Եթե ես հարաբերությունների մեջ դու երջանիկ չես, Մարիամ, ավել լավ ա հիմիկվանից բաժանվեք։ Բայց ոնց բաժանվեմ առանց գոնե հասկանալու ի՞նչ ա կատարվում։ Հավատացիք, իմ համար էլ անհասկանալի, ոնց կարա մարդը մի քանի օրում սենց փոխվի։ Եթե մարդը չի ուզում անկես խոսի։ Դու չէիր ասում, որ Ադայի վարձի հարցան անգստացնում ա Կարենին։ Հա, ճիշտ ա, էդ էլ մոռացել էի, մուծ էլ ա քրոջ վարձը։ Կարող ա ուղղակի չի ուզում քեզ անաբեռնել։ Ադայի հետ խոսի գոնե, կարող ա մի բան ասի։ Իմացի որտեղից ա գումար ճարել, ոնց ա մուծել։ Ես վստահ եմ դրանում, եղբայրս էլ, որ խնդիրներ ա ունենում, ընկերուհուն չի պատմում, ասում ա, որ չի ուզում անհանգստացնի։ Ամեն ինչ պետք ա իրա բացատրություն ունենա, չէ։ Չգիտեմ, երեխեք, ասում ա, որ ինքն արժանի չի ինձ, որ ինքը փոխվել ա ու չի ուզում փչացնի իմ կյանքը, կամ որ ես հիասթափվեմ իրենից։ Էդ ինչ ա արել, որ պիտի հիասթափվես։ Չգիտեմ, համենայն դեպս շատ տխուր ու շատ լուրջ ա խոսում։ Ինչ էլ սիրում բառեր ա գտել։ Էդ էլ նոր ձև ա։ Այսինքն, մտածում ես պատճառ ա ման գալիս, որ բաժանվենք։ Դե բա էլ որ դեպքում են այդպիսի բաներ ասում, երբ չգիտեն ինչ պատճառ ունենան։ Չեմ կարծում, Կարենը սիրում ա Մարիամին։ Էդ մի բանում ես էլ եմ վստահ։ Ահա, եղբայրս էլ իր նախկին ընկերուհուն էր սիրում, նույն տեքստով բաժանվեց։ Բայց ինչ անում, Միլան ինչ են նեղված ա։ Ես երկուսին ինչ եղավ։
Կարող է այդպեսի շրջանը, բոլոր զույգերը կռվում են։ Հա, օթիցա, կամ մագնիսական դաշտից, կամ էլ լուսնի դիրքից։ Միլանուսոնը երբեք չեմ ճանաչում, հաստատ լուրջ հարց կա։ Ինչ լավ է, ես ընկեր չունեմ, ոնց նայում եմ, մենակ գլխացավ անգամ։ Միլան շատ նեղված է երևում։ Երեխեք, եկեք գնանք էլի այստեղից, անհարմար է։ Էդ ինչի, նստած ենք էլի։ Հա էլի, ստացվում է հետևում ենք իրենց։ Սիրուն չի։ Իրանք եկան, մենք ու իրենց հետևից չենք եկել։ Ամեն դեպքում ինձ հաճելի չի հետևել այս ամենին, իրենց նեղանձնական հարցն է։ Սուրենը Կարենի մոտ ընկերն է, կարող է երկուսն էլ նեղ խնդիր ունեն։ Ա, երկուսն էլ միաժամանակ գժվել են։ Ընկերովի գժվելը երևի հետաքրքիր է։ Հարսանիքա ընկերովի գժվելը։ Դե կարող է երկուսն էլ նույն պատմության մեջ են։ Չգիտեմ, ուղղակի Միլան ու Մարիամն են դուժում։ Գոնե ուղիղ ասեն ինչ է կատարվում։ Դե որ ուղիղ ասեն, բայլով ներվեր քայքայի, բարթացնի, մարդունքցի անորոշության մեջ։ Հա, չէ՞։ Պետք է տանջեն, տարապեն, պատմություն սարքեն։ Լավ էլ պետք է։ Ես գիտեմ, որ սենց է ճիշտ։ Ինչ որ մեկը կբացատրի, ինչ է կատարվում։ Մարիամ, շատ կարևոր է, հենց այնպես չէի ասի։ Պատմի, Սուրեն։ Ասա այն, ինչ որ ես լսեցի։ Այդ մեզ չի վերաբերվում։ Լավ էլ վերաբերվում է։ Ուրեմն ես կասեմ։ Մարիամ, Սուրենն ու Կարենը խոսում էին այն մասին, որ Կարենը, դե որ ինքը գումար է գողացել։ Մարիամ, լսի, ինքը այդ ինքնակամ չի արել, իրեն ստիպել են։ Ով կարա մարդուն տենց բան ստիպի։ Ասա, Սուրեն, Մարիամը պետք է ճիշտ է իմանա։ Կարենը պարտքով գումար է վերցրել, Ադայի ուսման բարձը վճարելու համար։ Ումից է վերցրել, Սևակից, Սևակից է վերցրել։ Ախ, Սևակից։ Հենց ինքն էլ ստիպել է, որ մի քանից գումար գողանա, որովհետև տեսել է, ոնց է մի քանը բանկից դուրս գալիս, գումարը ձեռքին։ Միլացի, ուղղակի պետք է նենց անենք, ամեն ինչ իր տեղն ենք գնում։ Ինչ ենք անելու, գնալու ենք ամեն ինչ պատմենք Միկոյանին։ Չգիտեմ, երևի հենց այդպես էլ անենք։ Ես ձեզանից շուտ կպատմեմ։ Մի կուրսի երեխեք ենք, ես ինչ վերաբերմունք ա իրար նկատմամբ։ Որ ասեմ չխառնվես, չես լսելու, չէ։ Չէ, կներես, երկուսդ էլ կներեք, ես չեմ կարա սա իմանամ ու լռեմ։ Միլա, չես հասկանում, որ մարդու կյանքի հարցն է։ Իսկ դու չես հասկանում, որ դասախոսից գումար են գողացել, Սուրեն։ Իրանք իրանց հարցերը կլուծեին։ Չէ, դու շատ սխալ ես մտածում, Սուրեն, հանցանքի մասին իմանալն ու լռելն ավելի մեծ հանցանք է։ Կարենի ոնց են բացատրելու։ Դու իրան բացատրելու ոչինչ չունես, այդ ինքը պետք է ամանչի իր արածի համար, ոչ թե դու։ Հեշտ ես ասում, ոնց լսեցիր է։ Այդ աղջիկն է մեղ ուղակի, այդքան բանի միջով անցնում։ Քեզ։ Սա ինչ է։ Գումարը։ Ինչ գումարը, ինչի համար ես տալիս։ Ես քեզնից գումար չեմ ուզել։ Էմմա, ես մամեն վիրատության համար է։ Բայց ինչի ես ինձ օգնում։ Որովհետև ուզում եմ, որ դու նորից ճտաս։ Սևակ, ես ունեմ սրա կարիքը, բայց ես չգիտեմ, ես կարամ քեզնից ես ընդունեմ, թե չէ։
Էմա մեծ սխալ կանես, եթե չընդունես։ Մամա այդ մասին մտածի։ Շնորհակալ եմ քեզ։ Սուր, ո՞նց ա պատմեմ Արիամին։ Ինչի՞ ա դες բան արել։ Չկարողացա մոզեմ, որ բան չպատմի։ Ու ո՞նց հասկանում եմ այսօր լուրջ թեմա արել է։ Սուրը շատ լուրջ ա։ Եթե հանգրս Միկոն էլի մնա, ես չգիտեմ Միկոնի պատված կլինի թե չէ։ Կարկնես։ Չկարողացա ոչ մի բան անել։ Անհնար էր համոզել։ Ուսանողներն էլ են այստեղ, որովհետև իրենց ընկերները հիմա քննություն են վերանձնում պարոն Աթաբեկյանի մոտ։ Մինչև հիմա չի նշանակել։ Չէ, դեռ տանջում է երեխեքին։ Թե ինչ հաջույք է ստանում դրանից, չեմ հասկանում։ Ինքնուսում է, որ մյուս տարի չկրկնվի նույնը, որ պարապեն, սովորեն։ Ամբողջ կուրսից ընդամենը 4 հոգի է ստացել քննությունը։ Ոչինչ, ոչինչ, մենք էլ ենք անցել դրա միջով։ Աթաբեկյանը պարտադիր այդպես անում, բայց հետո լավ է լինում։ Պահանջկոտ դասախոս լինելը լավ բան է, գոհ եղեք դրանից։ Հայելի գնահատում ենք, ուղղակի ինքը մի քիչ շատ է էլի տանջում։ Մինչև լրիվ հարցաշար չենք պատասխանել, չի նշանակել։ Իսկ դու կուզեիր 3 հարց սովորեիր ու գայիր հենց այդ 3 հարցը քեզ ընկներ։ Դե ով չէր ուզի ընկեր Միկոյան։ Իսկ ասա այն սևակ, եթե իմանայիր սեղանի վրա դրած թերթիկներից մեկը, դու գիտես որն է դա, ու դու բոլոր հարցերը գիտես, դու դա կվերցնեիր։ Հա բա ու հիմար չի ուրիշ տոմս քաշի։ Իսկ հետո ազնվոր են դասախոսին կասեիր այդ մասին։ Չէ, չէի ասի, որ ասեմ չի նշանակի։ Իսկ այդ դեպքում ուր մնաց անկեղծությունը, ազնվությունը։ Քննություն ստանալու համար մեթոդը կարևոր չի, պարոն Միկոյան։ Իսկ դու ինչ կասես, Կարեն։ Ես այսօր ձեզ կարևոր բան ունեմ պատմելու։ Ուխ, ինչ լավ է, դաշ ենք անելու։ Սա լինելու է մեր կյանքի ամենակարևոր դասը։ Ես համաձայն եմ Միլայի հետ։ Այսօր այդ հարցը շատ ավելի կարևոր է։ Երեխեք, ինչի եք սենց տարօրինակ պահում ձեզ։ Պարոն Միկոն, ի՞նչ է կատարվում, բոլորը գիտեն մենք, չէ՞։ Մենք բոլորս գիտենք, որ Կարենն ու Աննան մենակ են ապրում, որովհետև իրենց հայրը գտնվում է արտագնա աշխատանքի մեջ։ Հա, գիտենք։ Աննայի վարձը վճարելու համար Կարենը ստիպված է լինում պարտքով գումար վերցնել Սևակից։ Դրա մեջ ոչ բան չկա, եթե ընկերը կարող է օգնել, ինչու՞ չէ։ Բայց հետո ինչպես հասկանում ենք, Կարենը ուշացնում է պարտքը վերադարձնելը։ Երևի կարելի է մի փոքր համբեր, չէ՞ Սևակ։ Մի քիչ համբերելու ու սպասելու փոխարեն Սևակը ստիպում է Կարենին շատ արագ վերադարձնել գումարը։ Քեզ շտապ գումարեր պետք Սևակ։ Եվ որպեսզի պարտքը շտապ վերադարձվի, ստիպում է նրան գողությունը։ Ի՞նչ։ Չէ, հնարավոր չի։ Կնարեք ինձ, ընկեր Միկոյան։ Ես խոստացել էի օգնել եմ այն մոր բուժման համար գումարով։ Իսկ ինձանից այդ գումարը ցավոք գողացան։ Ես ինձ կյանքում չեմ ներ այդ արարքի համար։ Կարեն, ինչի՞ ես տենց բան արել։ Պարզ ինչի արել, տղաներ են, պարտքա, ժամկետ ասել, պարտավորա վճարի ինչ գնով են լինի։ Երեխեք, հո չեք գժվել, ես ինչ եք արել։ Հայրս այսօր գումար ուղարկել, ես կարող եմ մինչև վերջի կոպեկը վերադարձնել, ընկեր Միկոյան։ Այդ գումարը ինձ պետք չի, այդ գումարը Էմմային է պետք, մոր համար։ Ես այդ գումարը արդեն տվել եմ Էմմային։ Ինչ ես արել։ Այդ փողը Կարենից վերցրել ես, որ Էմմային տաս։ Այսինքն ի՞նչ է ստացվում, պարոն Միկոյան այդ գումարը պետք է տար Էմմային, դու էլ ստիպել ես Կարենին, որ գողանա այդ գումարը, որ դու տաս Էմմային։ Պարզ է ամեն ինչ։
ամոթ քեզ։ Կներեք ինձ։ Հիմա ինչ ա լինելու։ Ես հասկանում եմ, որ հանցանք իմ գործ է։ Հավատս չի գալիս։ Ես ամեն ինչ իմ մեղքով ա եղել։ Ես պետքա տարկետում վերցնեի։ Ուղղակի, եթե Սևակ օգնել էր Կարենին, պիտի մի քիչ համբերեր, դրության մեջ մտներ։ Ուղեղից մեզ չի տեղավորվում։ Սևակ ո՞նց ես նման բան արել։ Դուք պատկերացրեք, որ ամեն օր տեսնում եք, թե ո՞նց է իմ սիրած աղջիկը տխուր գալիս դասի։ Թաքուն լաց լինում, որովհետև իր մամային օգնություն ա պետք։ Ու այդ օգնությունը փողից ա կախված։ Հա պետք է, ես գնով մեկ անընդունելի ա։ Ամեն ինչ կարելի ա հասկանալ, բայց փողություն անեք։ Մենք բոլորս պատրաստ ենք օգնել Էմային։ Իհարկե պատրաստ ենք։ Քանի անգամ ենք առաջարկել։ Երևի պետք էր առաջարկելու փոխարեն ռեալ օգնել։ Վայ հերիքա էլի, ես էլ ոչ մի բան չեմ ուզում։ Լավ, լավ, հանդարտվեք, նստեք, նստի Կարեն։ Ես պատրաստ եմ իմ պատիժը կրել։ Նստի, խոսենք։ Ես չեմ պատրաստում որևէ մեկին պատժել։ Հասկանում եմ, որ բոլորի ցանկությունը եղել է միայն դրականը, օգնել մերձավորին, ընկերուհու, քրոջը, բայց ձեր լավ ցանկությունները բերել է հասցրել է քաոսի։ Լավ բան անելով վատ բան չեն անում։ Մեկին լավություն չես անի, մյուսին վատություն անես։ Ո՞նց կարելի է վտանգել մեկ ուրիշի կյանքը, ազատությունը, խիղճը, ազնվությունը։ Միայն սեփական խիղճը զոհելուց հետո հնարավոր է նման բան անել։ Երեխեք, չափն անցել եք։ Եկեք ուղղակի ամեն ինչ շտկենք, ամեն ինչ դնենք իր տեղը։ Ես ուզում եմ ուղղակի, որ այն շանսը, որ ես ձեզ տալիս եմ, իզուր չլինի։ Ես չեմ կարող սա ընդունել, պարոն Նիկոյան։ Սա օգնություն է իմ կողմից, խնդրում եմ վերցրու, ես սա խոստացել էի, և նաև մի մեծ խնդրանք էլ ունեմ, փորձիր հասկանալ դասընկերներիդ, ներել նրանց, իհարկե բարդ բան է, բայց փորձիր դա անել։ Ես Սևակի գումարը հենց այսօր կվերադարձնեմ։ Թող սա իսկապես մեծ դաս լինի բոլորիդ համար։ Մերձավորին օգնելու համար պետք չի որևէ մեկին վատություն անել։ Եկեք սա հասկանանք ու ֆիքսենք։ Կներես ինձ։ Դու էլ ինձ։